Շատ լավ, ուրեմն մեզ պետք է ծափրվելու փրփուր, մեզ պետք է ներկեր, գուաշ եւ սպիտակ թուղթ։ Վերցնում ենք ծափրվելու փրփուրը։ Լցնում եք, լավ լցնում Վերցնում ենք ներկերը։ Վերդերը վերցնում ենք։ Վերցնում ենք թուղթը։ Այդպես ի՞նչ է տանում։ Վաո։ Եվ հիմա բալիկների հետ մատիկներով մտնում եք ներքի մեջ եւ լավ խառնում եք ու խաղում եք ներքերով։